Բարև ձեզ, մենք ուրեմն կատարում ենք հոդերի սոնոգրաֆիա, հիվանդի հիմնական գանգատը կրունկի ցավը երկու ոտքերում, իհարկե ուրեմն աջ կողմ կրունկը ավելի է ցավում, ձախ կրունկում այդքան խնդիրը արտահայտված չի, նու հիմնականում տեսնում ենք, որ հիվանդը պլանտար ֆասցիտ ունի, ջրի բորբոքում ունի կրունկի հատվածը այստեղ, այո, մի քիչ հաստացում կա այստեղ, բայց այս համեմատած ուրեմն աջ ոտքի հետ, աջ ոտքինը ավելի արտահայտված է, այս հատվածները լրիվ հաստացել են, հետերոգեն է, այսինքն ջիլը գույնը փոխվել է, հետերոգեն է դարձել եւ ինքը բորբոքել է, դրա համար հիվանդի աջ կրունկը ավելի է ցավում, որտեղ ինչպես տեսնում եք ինքը այստեղ ավելի է հաստացած։ Այսպես մի քիչ իջնենք ներքև, մի քիչ գնանք ձախ կողմը, այսպես բերենք աջ կողմը։ Ահա, այստեղ տեսնում եք ինքը լավ հաստացել է այստեղ։ Հիմնական պատճառը ցավի փաստորեն ջլի բորբոքումն է։ Շնորհակալություն։